Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Այսօր շատ-շատ կարևոր օր է, բոլորը բազմազբաղ են, կատարում են իրենց քաղաքական ու քաղաքացիական պարտքը, իրենց քաղաքական դիրքորոշումն են հայտնում երկրի ապագայի հետ կապված։ Սիրելի հայրենակիցներ, ես քիչ առաջ ծանոթացա Նիկոլ Փաշինյանի վիդեոյի հետ, որտեղ նա կենթանի եթերում ցան, ուզում եմ մի քանի մեկնաբանություն անել այդ կապակցությամբ։ Նախ եւ առաջ ինձ ինչպես վարչապետին բացառիկ դեպք է, մտահոգում է ցածր մասնակցությունը։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում ձեզ անպայման գնալ ընտրությունների, անպայման մասնակցել եւ ձեր ձայնը տալ հանուն ապագայի Հայաստանի։ Բայց բացի այդ կոչից ուզում եմ նաև ձեզ մի քանի պարզաբանում տալ։ Նիկոլ Փաշինյանը 3 պատճառ բերեց, թե ինչու է մասնակցությունը ցածր։ Առաջի պատճառը ասում էր, որ դե գիտեք, նախկինում գազելներով տանում էին, իսկ այսօր դա այդ պրակտիկան չկա։ Փաստորեն, պարոն Փաշինյան, գազելները ավելի ուժեղ էին ըստ ձեզ, քան հեղափոխության իդեալները։ Փաստորեն, գազելներով մարդ տանելը ընտրական իրավունք ապահովելու մեխանիզմ էր, իսկ ձեր կողմից իրականացված իշխանափոխության իդեալները ոչ։ Կարծում եմ շատ թույլ բացատրություն է եւ իրական բացատրություն չէ ցածր մասնակցության, որովհետեւ եթե ընդունենք այդ բացատրությունը, կնշանակի, որ Նիկոլ Փաշինյանի կողմից այս ամիսների ընթացքում ակտիվորեն սփռվող քարոշչությունը եւ հակակարոշչությունը որևէ արժեք չունեն։ Եթե գազելներն ավելի ուժեղ են, քան իշխանափոխության իդեալները ըստ վարչապետի, ապա ես ցավում եմ այն իշխանության համար, որը ձևավորվելու է այս միջավայրում։ Երկրորդ պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը բերեց ցածր մասնակցության, ասաց, թե Կիրակի օրը մարդիկ սուրճ են խմում եւ այլն։ Պարոն Փաշինյան, եթե մոռացել եք, հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունում վերջին տարիների բոլոր ընտրությունները կազմակերպվել են հենց Կիրակի օրով։ Հենց նույն Կիրակի օրով մարդիկ արթնացել են, սուրճ են խմել, կազմակերպել են իրենց առօրյան ու գնացել են ընտրությունների։ Երրորդ պատճառը, որ վարչապետի խոսքում հնչեց, դա եղանակային անբարենպաստ պայմաններն են։ Սա նույնպես քննադատությանը չդիմացող պատճառ է, ու գիտեք ինչու։ Երբ վարչապետը միանձնյա որոշմամբ փորձում էր ճնշել ու ճնշում էր ազգային ժողովը, երբ որ իր միանձնյա քաղաքական կամքը թելադրելով ընտրությունները տեղափոխում էր հնարավոր գարնան ժամկետից դեպի դեկտեմբեր, ապա այդ ժամանակ երևի թե չէր մտածում, որ դեկտեմբեր ամիսը, կամ չգիտեր երևի, որ դեկտեմբեր ամիսը Հայաստանում ծանր եղանակային անբարենպաստ եղանակային պայմանների ամիս է։ Սա նոր է բացահայտել պարոն Փաշինյան, որ դեկտեմբերին այսպիսի եղանակ է լինում, այո, դեկտեմբերին լինում է ձյուն, դեկտեմբերին ցուրտը լինում, դեկտեմբերին անձրև է գալիս նաև որոշ տեղերում, մառախլապատ է լինում։ Արդյոք ընտրությունները կազմակերպելիս ժամկետը որոշելիս չգիտեիք, որ Հայաստանում դեկտեմբեր ամիսը այդպիսի եղանակ է մատուցում իր քաղաքացիների։ Բոլոր դեպքերում շատ հիմա չեմ ուզում խորանալ, մենք դեռ կհանդիպենք ՀԿ գրասենյակում կազմակերպելիք մամլո ասուլիսների ընթացքում, այս օրվա գնահատական ամփոփ կտանք։ Վերջում ուզում եմ նորից միանալ եզակի դեպքը վարչապետի կոչին։ Սիրելի քաղաքացիներ, գնացեք ընտրությունների, մի տարվեք անտարբերությամբ, ձեր հիասթափությունը մի վերածեք չմասնակցության, գնացեք ընտրությունների, մասնակցեք երկրի ապագայի կառուցմանը, ձեր ձայնը անպայման պետք է լսելի լինի։ Չեմ ուզում խախտել օրենքը եւ չեմ էլ խախտելու որևէ կոնկրետ կոչ ու քարոշչական գործողություն չեմ իրականացնելու, անկախ ձեր քաղաքական հայացքներից։ Գտեք ժամանակ այս 3.5 ժամվա ընթացքում, որ մնացել է միջև ընտրատեղամասերի փակումը, ու խնդրում եմ ձեզ, հորդորում եմ, գնացեք ընտրությունների։ Անտարբերությունը լուծում չէ, հիասթափությունը լուծում չէ։ Վերցրեք պատասխանատվություն երկիրը կառուցելու համար։ Ընտրեք այն քաղաքական ուժին, որին իրոք վստահում եք, բայց անպայման ընտրեք։ Շնորհակալ եմ, լավ եւ խաղաղ օր եմ ախտում բոլորիս, դեռ կապի մեջ կլինենք, սիրելի հայրենակիցներ, լավ եղեք։ Thank you.